prin el. Այո։ Երեք ես փոսեցի դրա մասին, ես չգիտեմ ճիշտ ճանապարհը թե չէ, մենք այսպես խոսում ենք, ես կարծում եմ, որ գոր այս փուլում ինձ ոչինչ չի մնում անել, բացի դիմել մեր հոգևոր առաջնորդին, հոգևորականներին, որովհետև այս այլանդակ մեծ պարտությունն ու ձախողումը մեզ բոլորին է, նաև առաջին հերթին իրենց, որտեղ մենք հոգևոր դաշտում ենք պարտվել, որտեղից այսքան չարություն, որտեղից այսքան նախանձ, նյութապաշտություն, ագահություն, երկրի նկատմամբ անտարբերություն. Սա նշանակում է, որ այդ տարածքները ստեղծեցին եկեղեցիները, բայց մեջը ուրեմն այդքան հոգևորով լցված չէր, մենք մեծ բաց թողում ունենք. Ես առաջարկ եմ արել, երեք էլ եմ խոսել դրա մասին, պիտի խնդրեմ, որ նաև առաջիկայում հանդիպեմ վեհապարին, այսպես իրենք էլ անտարբերության մի հատ մեծ բան կա, կամ անտարբերության չէ, այսպես ասեմ, կող քաշվել միջև հասկանան, իրենք իրավունք չունեն, այն պահի, որ կաթողիկոսի խաչը իրենք քաշեցին, հրմշտեցին, հարցակվեցին եկեղեցու վրա, պիտի հասկանանք, որ ինչպես մնաց շատ ուրիշ բան է, այո, մի սատանաներն են գալիս, իսկ սատանաները ոչ մի բան չեն ասել, այո, այո, պլանատումը, և սատանաները ոչ մի բանի առջև չեն կանգնելու, իրենց համար մարդն է արժեք, ոչ երկիրը, հիմա մենք պիտի օգնենք եկեղեցուն հոգևորականներին, որպեսզի մեզ օգնեն. Ես իմ կողմից կարող եմ ասել, որ ես պատրաստ եմ շաբաթը քանի ժամ պետք է ազատ իրենք խոսեն, իրենց խոսքը հասցնեն, իրենց գործը հասցնեն, ես երեք ասեցի մեծ լսարան ունեմ 100,000 հետևորդ, ամեն օր 200,000 դիտումներ, իրենք ազատ են, սիրո մասին խոսեն, բարության մասին, ինչ ուզում են, ես կարծում եմ իզման մի շարք խմբագիրներ կգտնեն, որոնք իրենց ձեռք այդ գործիքա կազմում են, թող արձագանք են, հա, եկեղեցուց ես սպասում եմ արձագանքի, մի մնացեք անտարբեր, կող քաշված, մտածում եք դե հարմարվենք, իրենք այսպես են ասում, այս բաները, այսպես գլոբալ բաները պիտի գան անցնեն, դե գիտեք ինչ կա, հիմա Աստված ստեղծել ա մարդուն, բայց մարդուն ինչ ա, խելք ա տալիս, ուժ ա տալիս, հմտություն ա տալի, որ դիմադ են, թե չեն տխմար նավաստու նավից, որ ասում ա սպասում եմ Աստուն, հիմա հազար ու մի շանս ա, չէ մեզ տալիս Աստված, մենք պիտի նաև դրանից օգտվենք մեր խելքի հմտություն չի համարատրվում։ Նաև ինչ մի հատ կարևոր բան, որովհետև անասել եք, բնել ասեք, հոգևոր հայրեր ջան, որովհետև եթե դուք չեք մասնակցում որևէ միջոցառմանը, որը կապված այս իշխանության ներկայություն, մենք չենք տեսնում արդեն 2 տարիա, որ դուք իրար հետ որևէ բանի մասնակցեք, նշանակում է, դուք արդեն կամ իրանք, կամ դուք այդ զերկիցը ձեր մեջ արդեն անցել եք, դուք այլևս իրար հետ չեք, դուք այսօր չեք ընդունում այս իշխանությանը, իշխանությանը ինչպես որ իշխանությունը չի ընդունում ձեզ, նրանք այդ պատը արդեն շարված ձեր մեջ, հիմա այդ անասել եք, դուրս եկեք, այն բնել ասեք և ուղղորդեք այն հասարակությունը, որը որ ուզում է փրկի նաև ձեզ, նաև ձեզ է ուզում փրկի։ Մենք Վարշավայից տեսել ենք Տեր Հովհաննես այդպես հոգևորականներ, որ զենքը ձեռքներին բռնած, երբ որ գալիս էին մորթելու, չէ առաջին պատերազմի ժամանակ 90-ականներն էս հոգևորականները, բան նկար կա Տեր Հովհաննեսի երևի տեսել եմ, այո, մարդիկ զենքը գցած պաշտպանել են, հիմա մենք այդ վիճակում ենք, չէ, այո, մենք այդ վիճակում ենք, երբ ձայն հանենք, ձայն հանենք, ես ասում եմ, մենք պատրաստ ենք, ինչ ես չգիտեմ, ուրիշ ինչ կարող ենք անել, ինչ որ բան գուցե կարող ենք անել, չեմ մտած, չեմ պատկերացնում ես, բայց գուցե կարող ենք, պիտի խոսել ես մարդկանց, հաղոր դարձնել, այդ ագահություն ես բանաստեղծուի ման դեգեներատներին հասկացնել, ինչ ա գինի, ինչ ա, ինչ ենք մենք տալի, և ես միևնույն է շարունակել եմ անվերջ կրկնել, այս այլանդակությունը եկավ, սա նախանձի հետևանք է չարության և նախանձին որևէ մեկը չի կարող հակառակ ապացուցել, որ ինչու եմ պաշտպանում ես հրեշավոր ուժին, որովհետև աբիժնիկ են և նախանձ, և չար, չկա ուրիշ բացատրություն, ինչ ուզում է թող խոսեմ, ինչ ուզում եմ բացատրել, ես պաշտպանում եմ, որովհետև մանրապճեղ, ասենք մի հատ դեգեներատ գործարարի ես տեսնում անասուն, ասում եմ, որովհետև այն ժամանակ սենց են, հիմա ես իմ իշ թուղթը ինձ սենց են տալիս, այ ոչխար, բա դրագինը ինչ նստես, դրագինը որ, դրագինը այդենիքը չկա, ինք իր այդ մի հատ թղթի ինչ-որ բանի հետ կամ կուջուրի կա։ Ժամանակին, երբ որ քրիստոնեության 1700-ամյակներ հնչվան մեր մոտ նշվում և միջոցառումներ էին կազմակերպում և բոլոր տեղերում հայտարարում էր, որ մենք ամենա առաջի ազգն ենք, որը քրիստոնեությունը 1700-ամյակը եւ այլ, այդ ամիջը շատ ճոխ մատուցում էր,
ես դեռ այն ժամանակ ասում եմ, որ տեսեք իրանց դուք սա որպես իրանք դա ընդունում են որպես ցուլին ցույց տաս կարմիր գտոր։ Իրանք ատում են եկեղեցին, իրանք ատում են քրիստոնեությունը, ու երբ որ հայտնվում է woman ask, որը հայտարարում է, որ մենք առաջինն ենք եղել, դա մեր իսկապես շատ կարևոր, շատ շատ կարևոր փաստերից մեկն է, բայց աշխարը դա լսելով միայն ապստամբեց մեր դեմ, եւ դրա համար այսօր ամբողջ աշխարը մեր դեմ է, որտեղ ամբողջ աշխարում աթեիզմը եւ սատանիզմը միմիայն ավելանում է, միմիայն ավելացնում է իր զորքերը, եւ մենք այսօր գտնվում ենք իրանց աչքերում, մենք եսիմ ովքեր ենք, մեզ պետք է պատժել նրա համար, որ մենք 1700 տարվա պատմություն ունենք, եւ դա օգտագործեցին մեր դեմ, եւ եկեղեցին գոնե նաեւ դա հաշվի առնելով պետք է հասկանա, որ եթե դե արդեն հա այս են դեպքն այն, որ մնում է մեր այն աստծուն հավատաս, հիմա աստծուն խնդրելով ձեզ ենք դիմում, հայ եկեղեցի, սուրբ եկեղեցի, դուրս եկեք, եւ եթե այն ոչ ոք չի կարող ողորթել այս պայքարը, ապա գոնե դուք արեք եւ տարեք մեզ վերջին մարտի, տակ հող նստել եւ մտածել, ինչ պիտի անցնի, դե սա է պիտի անցնի, չի անցնելու, տարիս գալու են բուլդոզերներով, արդեն ավիրում են խաչքարներ, եկեղեցիներ, այդ ամենի չի գալու, նաեւ մեր արդեն տարածքում արդեն կատարվի, արդեն կատարվում է եւ շարունակվելու է, որովհետեւ չկա որևէ պատմական էտապ, որտեղ հայկականությունը մնացել է, երբ որ այնտեղ թուրքն է անցել, Նախիջևանը ձեզ օրինակ, Ղազանչեցոտը ձեզ օրինակ, ամբողջ արևմտյան Հայաստանը ձեզ օրինակ, որպես դա ձեր տունն է, ոգևոր հայրեր ջան, երեք այս թեմայի շուրջ որ մտածում էի, նորից նայեցի հա Դեմիրճյանի հայը, տեսեք ինչ խոսքեր ասում, խոսակցություն ես լսում հայրենիքների կեսը եկեղեցի եւ աստված է, լցրել է իր երկիրը, եկեք հայերը լցրել է իր երկիրը եկեղեցիներով, բայց տարին մի անգամ չի մտնում մեջ աղոթելու, աղոթք էլ չի անում առօրյա կյանքում, իր կրոնը երբեք չի քարոզել ուրիշներին, եւ հավատալի բան է, որ իր պատմության ամենամեծ կրոնական պատերազմի պատմություն է, եւ այս ճաղոթող ցեղի նարեկացու շուրթերից թռավ աղոթքի ամենաբարձր թռիչքը առաստված, տաներ չի կարողանում ձեզ աստիճան քաղաքավարություն, ռամիկ է գերազանցապես իր գրին, եւ այլն եւ այլն, ինչ որ մեր մետեր ասել են, չի գիտեմ 100 տարի առաջ, 50 տարի առաջ, քանի դար առաջ, նույն բանը հայ այսպես չի փոխում, եւ նաեւ մեր պատմաբաններին, հայագետներին ես հասկանում եմ ինչ նեղ վիճակի մեջ եք դուք հիմա, որովհետեւ այս պատերազմը հայոց լեզվի դեմ է, հայության դեմ է, հայկականության դեմ է, այս պատերազմը նկատի ունեմ այս թուրքական հեղափոխությունը, որ մտավ մեր իրականություն, ես հասկանում եմ, որ ինչ խեղճ ու կրակ բան վիճակի մեջ են իրենք, բայց նաև տեսնում եմ այն, որ ինչքան հեշտ էր նախկին իշխանությունների ժամանակ հայրենասեր Երևան, հայոց պատմության մասին խոսել, ես գրականության տնօրենին եմ հատուկ ասում, հեշտ էր այդ ժամանակ այդ մի շարք պատմաբանների, Շաքարյանց, ասես ինչ-որ պատմաբաններ կային, ճառում էին, հիմա գուցե չգիտեմ, այն ինչ որ ես ասում եմ, դա պետական քաղաքականություն պիտի լինի, պետության քաղաքականություն, իշխանության քաղաքականությունը, մեկ անգամ եւս ես խոսում եմ, ես հասկանում եմ, վերջին ճիկն էի, հասկանում եք, ես ինձ թվում է, ես լսում եմ ու շատերն էլ ընդունում, որ վերջին ճիկն էլ ինչ է հնարավոր անել, հասցնել մարդկանց պատմությունը, ինչպես երեք ասեցինք, ուսուցիչ է մեր պարագայում, որ թե վատ աշակերտ են կամ վատ ուսուցիչ, բայց պատմությունը վատ ուսուցիչ երբեք չի լինի, ուրեմն մենք վատ աշակերտ ենք, դասեր չենք կարողում, գուցե մեկ անգամ եւս սթափեցնեն ինչ է մեզ արժեցել բարեկամությունը թուրքի հետ, ինչ է արժեցել երկրի մեզ, անում է շատ պատմաբաներ փորձում են դանել, ոնց որ հարթակից դա ասվի, ինչպես դա մատուցի, որ հասկանա, պետք է մարզերով գնալ, ես չեմ, այդ եթե դա չլինի, ես եմ պատրաստ, այդպես ես վստահ եմ, մին 10-20 ես պիտի լսարան ունեցող մարդիկ պատրաստ են, եկեք դա անենք, տեղ հասցնենք, ես չգիտեմ ինչ լեզվով, ես երեք ցնդած եմ, ես այդ բանաստեղծուհուն Լոս Անջելեսի տեսնելուց հետո ես հասկանում եմ, որ ես ինչ զարմուրակ է, գլոբալիստ ու հումանիստ ներկայանալով այս մարդիկ խժռում են մեր երկիրը, հումանիզմը չգիտես ինչի միշտ աշխատում է թշնամու օգտի, այն հումանիզմը, որ այսօր քարոզվում է, ճիշտ է, այո, այդ հումանիզմը օգտին, որովհետև հետ գնացեք, 4 տարի հետ գնացեք, տեսեք ինչ ունեինք մենք, չէ, ինչ ունեինք մենք, ինչ տարածքներ ունեինք, ունենք սիրասիր սխալներով, բայց ունենք տինտ բանակ, միգուցե այդ միֆն է,
չկար, պետք էր ավելի ուժեղ լինել միանշանակ, պետք է ավելի լավ լինեինք, ավելի բարեկեցիկ լիներ այս երկիրը միանշանակ, ավելի ամուր լինեին սահմանները միանշանակ, բոլոր են մարդիկ, ովքեր այսօր եկել են իշխանության եւ ինչ-ինչ պայմաններով, լուրերով շատ ծեր կապեր ունեն մեր թշնամի երկրների հետ, իրանք մուտք չպետք է գործեն Հայաստան, իրանք պետք է ճանապարհներին ամեն ինչ պետք է շատ հետևողական պետք է աշխատվել եւ այդ մարդիկ չկարողանային գալ իշխանության, այսինքն թերությունները շատ են, իրանք մի օր չեն եկի հայտնվես տերից բաների պես, այն ուրերակայինների պես, չէ՞, մեր մեջ ապրել են, գնացել ուսում են ստացել, իրանք դուլ են տվել ամեն ինչը, իրանք եկել են, հասել են եւ արել են այն հեղաշրջումը, որը որ արել են, այսինքն բոլոր նույնիսկ իր վատ եւ թերի կողմերով մենք ունենք երկիր ունենք, մեկի տեղը երկու հատ։ Ունենք բանակ, ունենք երիտասարդներ, ովքեր որ որոնց եթե ճիշտ մարտա, եթե ճիշտ հրամանատարներ տանեն, չէ լինի այն քանակի զոհերը։ Եթե պատերազմը դավաճանված չլինի։ Եթե ունենանք ճիշտ դիվանագետներ, ազգի կողմից։ Իրանց ցանկությամբ, իրանց ինչ-ինչ պայմանավորվածություններ ես տերևույթի։ Այնպես որ այո, ոչ գործ գալերը կգան ու դու քլը շատ երկար կարելու եք այդ պատողները գործ գալերի այստեղ գտնվելով, եթե այսպես աշխարհնակի։ Պայքար ով կարող է անել այդ պայքարը, խնդրում եմ դուրս եկեք եւ փորձենք միանանք նայեք ձեր, որովհետեւ այս շարժումը հույս ունեմ վերջի ինչ որ նոր թափ իրոք կստանա, եթե չէ, ապա ազգովի կգնան գերեզման։ Այո, ոեն ժամանակ Ոսկե Ծիրանը որ գրողիտոցում կանցկացնեի։ Ոսկե Յաթաղան կդնեք անունը ու հանգիստ ձեր համար բարգ է դրեք Յաթաղանները։ Լի վաճի։ Իրար մեջ կկանեք, ոնց որ մենք մի երկու որտեղ կինո հետ ինդուստրիան տարապես չկա, էլ շատ խանդալու է։ Ես չգիտեմ քանի ֆիլմ եմ նկարել առասարակ։ Ու այդ մարդիկ ամբողջաշարան հայրենիք։ Հաստատ իրանց հետ ինչ ասեմ։ Այն ինչ որ մնացել է, ինչ որ այն քանակը մարդկանց ոնց որ պայքարելու ունակ է եւ ցանկություն ունի, կամ հասնեն քաջողության կամ ոչ։ Այսպես։ Շնորհակալություն, մնացեք մեզ հետ։ Ես ինչ շնորհակալ։ Քիչած մեկը լինենք նորից ուղիղ եթերում։ Շնորհակալություն։